Ավելի կուրշալելով շարքերով բարել ու սուսին։ Հիմա էլ թող նույն է լինի, եւ թող տղրդան դռները։ Եվ բարեն ու սուսի, քրդական երկու երգ, Սև Հալալ եւ Բահրար կատարում է Ազիզ Խուդոյանը, Զեյնաբե եւ Շամամե կատարում է Յուրա Քոչարյան։ Արագած օդնի մարզի ռոշ բարի համույթի գեղարվեստական ղեկավարն է Օսման Գուրդուլան։ Իդեպ ռոշ թարգմանավար նշանակում է արև։ Համայնքի ղեկավարներ Ժենյա Ամիրյան եւ Կնյաս Հասանը։ Խնդրեմ։